Բարի լույս բոլորին, ժողովուրդ ջան, նորից նկարում եմ ռուս-վրացական անցակետի Կոբի տերմինալի պլաշատկից, ռենտգենի պլաշատկն է, որը դեպի Հայաստան ուղևորվող բեռները վրացին խոչընդոտ է հանդիսանում, չի թողում գանք դեպի Հայաստան։ Ամսի 12-ից կայնած ենք այսենց ու դեռ մեքենաները շատանում են Ռուսաստանի կողմից։ Դոկումենտի հետ խնդիր չունենք, բեռի հետ խնդիր չունենք, ոչ մի պատճառաբանություն չկա, ասում են վերևից հրաման են տվել, Հայաստան ուղևորվող բեռները կայնում են, տախտակ, լամինատ, այնտեղ դեսպե։ Դիմում եմ մեր Հայաստանի կառավարության պատկան մարմիններին, թող այս հարցին լուծում տան, գանք հասնենք Հայաստան։ Ինչքան կարանք սենց անմարդկային վիճակով կանգնենք, ցրտին, ծանը, ու սենց ոչ մեկ ոչ մի ռեալ պատասխան չի տալի, անորոշ վիճակով կանգնած ենք։ Դե ինչ չեն ասում, վերջը դոկումենտին։ Այդպես դոկումենտը ուզեմ, ասում եմ, հա, սպասի ավտոբուս։ Ես կմոտենամ։ Կգանք դոկումենտ գտնանք։ Իսկ 10 օրա ինչ են նայում, որ մոտենան դոկումենտ տան, ինչ են մտածում։ Всё, լավ։ Ոսը սարնը կտածի։ Էս ա վիճակը, թող նայեն, հասկանան ինչն ա խնդիրը, խի չեն թողնում գանք։ Ոչ մեկ ոչ մի ռեալ պատասխան չի տալիս։ Սպասեք, հրաման կտան վերևներից, բաց կթողեն։ Սա դոկումենտները ռենտգենի աշխատողը որ գալել ա ու չի թողում գանք դեպի Հայաստան։ Վրացի, ռուս, բելառուս, հայ մեքենաները, որը ուղևորվում են դեպի Հայաստան հայկական բեռներով։ В чём проблема? Почему стоишь? Не знаю, никто ничего не говорит. Рентген прошли 17 числа. Оформлен еще на границе был. То есть здесь рентген прошли. И вот стоим, никто ничего не говорит. Говорят, нам позвонят, мы вас отпустим. Документы никто не отдает. Вот и стоим. И куда едешь, на какой груз? В Армению. Везу фанеру. Всё, спасибо.